Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի հայրենակիցներ եւ գործընկերներ, ՄԱԿ-ի կլիմայական փոփոխության համաշխարհային այս համաժողովը COP29 անունով ավելի հայտնի, տեղի ունենում Բաքվում, կարծեմ այսօր բացումը պիտի լիներ, Հայաստանի Հանրապետության համաձայնությամբ եւ այնտեղի չէր ունենա, եթե Հայաստանի Հանրապետությունը կամ պաշտոնական Հայաստանը իր համաձայնությունը չտար։ Եվերջո այս կարևորագույն համաժողովը, որտեղ աշխարհի մեծերն են հավաքվում ավանդույթի համաձայն, տեղի ունենում մի երկրում, որի բոլոր միջազգային ցուցանիշները դրանք վերաբերեն մարդու իրավունքներին, կլանային կառավարմանը, չգիտեմ, կոռուպցիան եւ այլն, այս բոլոր ցուցանիշներով Ադրբեջանը բարձրագույն կետեր միջազգային բոլոր զեկույցներում գրավում է բարձրագույն տեղեր։ Եվ ուրեմն մենք, Հայաստանի Հանրապետությունը, իր կամքով եւ իր ձեռքով հնարավորություն տվեց Ադրբեջանին, ինչպես ընդունված է այս շրջանակներում ասել, կանաչ լվացում իրականացնելու, եւ բնականաբար այս առիթը Ադրբեջանն օգտագործելու է, այսպես ասեմ, իր քաղաքական իմիջը բարձրացնելու եւ քաղաքական կապիտալիզացիայի համար։ Այս ընթացքում միջազգային մի շարք կազմակերպություններ, քաղաքական բարձր մակարդակի գործիչներ, միջազգային կազմակերպություններ շարունակել են խոսել նախ եւ առաջ անթույլատրելիության մասին Բաքվում այս համաժողով, այսինքն բնության արդարության համաժողովը կազմակերպելու առնչությամբ, հատկապես շեշտադրելով ամբողջությամբ նավթային սև փողերից կախված երկրում կլիմայական արդարության վեհաժողով անցկացնելու իրողությունը։ Վեհաժողովը այն ամենայնիվ պիտի տեղի ունենա, եւ մեր խորը համոզմամբ, ընդդիմության խորը համոզմամբ, սա այն քաղաքական կարևորագույն առիթներ եւ հարթակը, խոսելու այն կարևորագույն խնդիրներից, ինչը Հայաստանը ունի, եւ նախ եւ առաջ մի երկրի նկատմամբ, որը Հայաստանի ինքնիշխանությունը այս պահին խաթարել է, գոնե պաշտոնական տվյալներով 205 քառակուսի կիլոմետր այսօր օկուպացված է Արցախի Ադրբեջանի կողմից, Ադրբեջանը շարունակում է ցեղասպանական վարքագիծը, նկատի ունեմ մշակութային ժառանգության ոչնչացումը Արցախում, եւ ի վերջո նույնիսկ այսօր կամ երեք հրապարակվեց Freedom House-ի վերջին զեկույցը, որը մեկ անգամ եւս հաստատում է Ադրբեջանի կողմից էթնիկ զտումների քաղաքականությունը, եւ ուրեմն Հայաստանի Հանրապետությունը համահունչ լինելու համար միջազգային բոլոր կոչերին, հայտարարություններին, բանաձևերին, այդ թվում ԵԽԽՎ եւ այլ մակարդակով, պարզապես մեր պարտականությունն է այնել խորհրդարանական երկրում խորհրդարանի այսպես միաձայն պարտականությունն է հանդես գալ հայտարարությամբ, պահանջելով, որպեսզի Ադրբեջանում կամ Բաքվում պատանդառված հայ գերիներին, այդ թվում Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության վերադարձը, անհնար է որևէ բանակցություն, որի առանցքում հնարավոր չէ չներառել գերիների վերադարձի հարցը, եւ ցավոք սրտի, եթե շատ լավ, ես ավարտում եմ, սա Հայաստանի պետության արժանապատվության հարցն է, մեզանից յուրաքանչյուրի արժանապատվության հարցը, եւ նաեւ այս ինստիտուտի պարլամենտական երկրում Հայաստանի ազգային ժողովի պարտականությունն է համապատասխան հայտարարություն ընդունելը։ Բաղան Ալեքսանյան, ամուսինը։